Արարատյան խոհանոցն է եթերում, հարգելի հեռուստադիտողներ, բարև ձեզ։ Շատ ուրախ եմ, որ կրկին միասին ենք և շատ ուրախ եմ, որ մեր հաղորդումները ձեզ հետաքրքրում են։ Այսօր ունենք մենք հյուր, և մեր հյուրն է հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության խորհրդի անդամ, ձեզ քաջածանոթ Գրիշա Հակոբյանը։ Բարև, Գրիշա։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս ես, Գրիշա։ Շատ լավ, շատ։ Ձեզ հետ միշտ հաճելի է։ Շատ ուրախ եմ և իրոք, որ երբ որ դու հյուրընկալում ես, կարծես թե արդեն մեր հեռուստադիտողների մոտ հետաքրքրություն է առաջանում, թե էս ինչ պիտի սարքի Գրիշա պապիկը։ Այսօր կպատրաստենք նորից մի նոր նորություն, որը կհետաքրքրի և հեռուստադիտողներին, Ոչ վիրավորվեցի, պապիկ, ես խոհարարության մեջ պապիկ ասվածը, դա միայն Պոլ Բոկյուզին է։ Դա հպարտություն է։ Այո։ Ինչ ենք պատրաստելու, Գրիշ ջան։ Ես լավ հետաքրքիր մթերքներ եմ տեսնում այստեղ։ Այս հավի կրծքամիս, սալորաչիր, ծիրանաչիր, պղպեղ, խնձոր, խնձորներ ավելի ճիշտ, Այո։ Գազար, գազար, խնդրեմ։ Այս Եվ չամիչ, տեսնում եմ, և ընկույզ։ Շատ լավ։ Ինչից պիտի սկսենք։ Ինչ Մենք սկզբից կտապակենք ուրեմն հավի կրծքամիսը, որը նախօրոք Տապակված է, բայց պիտի տաքացնենք ինչ-որ, Ոչ, հա? Տապակված չէ, նա արդեն մարինատացված է։ Համեմված է։ Համեմված է, այո։ Շատ լավ։ Ես ինչ կարող եմ, ինչով կարող եմ։ Դուք ուրեմն բանը սալորաչիրը և ծիրանաչիրը ձողիկաձև մանր կտրատենք, խնձորը կկտրատենք, մինչև ես Խնձորը պիտի կտրատենք, թե խնձորը պիտի լցոնենք։ Մեկը կտրատվում է, մյուսը լցոնվում է։ Տարբեր է։ Կարելի ասել, աղանդեր ենք պատրաստում այսօր։ Այո, մոտավորապես։ Ինչպես է առօրյան Գրիշա Հակոբյանի այս օրերին։ Շատ լավ, քանի որ մենք նոր ենք վերադարձել ուրեմն խորովածի փառատոնից, որը շատ լավ անցավ, ժողովուրդը շատ գոհ էին, նաև մենք իհարկե, որը երբ որ ամեն ինչ հաջող է անցնում, մեր կազմակերպության համար դա մեծ հաջողություն է, իհարկե միշտ է լավ անցել, բայց նախ և առաջ մեր ժողովրդի համար է հաջողություն։ Այո, ամեն տարի կարծես թե ավելի մենք մեր աշխատանքի մեջ և այս փառատոների մեջ կատարելագործվում ենք և ավելի հաճելի է ստացվում այդ ամենը։ Մենք ինքներս մեզ գովացինք մի քիչ։ Չգովացինք, դա իրականությունն է, դա ժողովուրդն է։ Ավելի շատ հակված եմ մտածելու, որ վերջապես լավ անցավ։ Հատկապես տեղի բնակչությունը, ժողովուրդը հասկացավ, որ դա իրենց միջոցառումն է։ Այո, իհարկե, ժողովրդի համար է դա, տապակում ենք ուրեմն կարագով։ Ի՞նչն ենք տապակում, հավի կրծքամիսը։ Հավի կրծքամիսը և մնացած բոլոր։ Իսկ կարող ենք նշել, թե ինչով է համեմված հավի կրծքամիսը։ Հավի կրծքամիսը համեմված է սպիտակ պղպեղով, ուրեմն նարինջի հյութով, Այ։ Համեմված է մի քիչ ուրեմն մանանեխով։ Եվ կարագը շատ չթողեցիր, որ տապակվի։ Կարագը ընդհանրապես չտապակվեց։ Մենք հերթականությամբ հիմա կավելացնենք, նույն ձևով կխնդրեի այս խնձորը կտրատել։ Մի քիչ մթերքները շատ եղավ, նորից հիշեցնենք, հավի կրծքամիս, հավի կրծքամիս, սալորաչիր, սև սալորաչիր, այո, ծիրանաչիր, խնձոր, մի քիչ, եթե կարելի, ավելի մանր, որպեսզի հեշտ լցոնվի։ Վերջում կավելացնենք քիչ ընկույզ։ Ընկույզն է պիտի կտրատենք։ Այո, մանր։ Ես հիմա ուրեմն մեր պղպեղները հետաքրքիր է, բայց ես պղպեղները ավելի հակառակ կողմից եմ ուրեմն մաքրելու։ Ինչի՞։ Որպեսզի ջորոցում ավելի հարմար լինի։ Դե մենք ինչ անում ենք, ճիշտ հակառակն ենք անում, չէ՞, սա էլ հակառակ անենք, ավելի ուրեմն նորություն է սա այս ձևը։ Համեցեք, սրա սա ենք լցոնելու, պարոն Մամուլյան։ Ինչ է։ Ինչով։ Այս բոլորով հիմի խնձորն էլ մենք տեղափոխենք, մի փոքր էլ մանրացնենք խնձորը, որպեսզի լցոնման ժամանակ չխանգարի մեզ։ Գազարը ինչպես կտրատենք։ Գազարը շատ մանր, շատ, շատ մանր ուրեմն կտրատենք։ Ինչ է սա կտապակվի, ես մյուս պղպեղը մաքրեմ։ Սերմերը մենք հեռացնում ենք։ Նույն լցոնը պիտի լցոնենք եւ պղպեղը եւ խնձորը, հա, ոնց հասկացա։ Ոչ, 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 ոչ։ Սա էլ եթե կարելի է հիմա մանրացնենք։ Դեռ չեմ կռահում, թե ինչ է լինելու։ Այն ինչ հիմա տապակում ենք, պղպեղներն ենք լցոնելու։ Այո։ Իսկ մյուս խնձորը ուրեմն գազարով ենք լցոնելու, կաթնասերով։ Գազար, չամիչ, կաթնասեր։ Այո։ Հիշեցի։ Մի փոքր էլ եւ մեզ մոտ ամեն ինչ պատրաստ է։ Ուրեմն համեմում ենք քիչ աղով, սպիտակ պղպեղով, աղացած մեխակի ուրեմն սեր, հոտից արդեն զգացիք, որ Այո։ մեխակ էր։ Մեզ մոտ պատրաստ է, կարելի է արդեն լցոնել։ Լցոնում ենք գդալով, Ջերոցի տապակը պատրաստենք։ Ջերոցի տապակը պատրաստենք, լցոնենք։ Սա էլ կիսենք, հա։ Այո, կիսում ենք։ Հիմա մենք կհանենք ուրեմն Բավարար է։ Այո, շատ։ Ես կխնդրեի պարոն Մամուլյան, ուրեմն կաթնասերը, չամիչը եւ գազարը խառնենք իրար։ Կաթնասեր, չամիչ եւ գազար։ Խնդրեմ։ Իսկ շաքարավազը ինչի համար էր։ Շաքարավազն էլ։ Մի Այստեղ։ փոքր էլ, այո, մի փոքր էլ շաքարավազ, եթե կարելի է։ Մի քիչ ավելի մեծ լցոնք։ Եվ լցոնում ենք խնձորները։ Այո։ Նորից հիշեցնենք, գազար, հեռուստադիտողները կարող են քերած գազար ավելացնել, մենք կտրատեցինք։ Գազար, չամիչ, կաթնասեր եւ մի քիչ շաքարավազ։ Այսպես լավ է։ Շատ լավ է։ Մի փոքր էլ շաքարավազ վերջում ենք լցնում վրան, թեթևակի։ Շատ լավ է, շատ լավ։ Գերազանց է։ Եվ ուղարկում ենք ջեռոց։ Եվ ուղարկում ենք ջեռոց 15-ից 20 րոպե։ Եվ պատրաստ։ Ջերմաստիճանը։ Ջերմաստիճանը 200 աստիճան։ 200 աստիճանում խնձորը 20 րոպե կպատրաստվի։ Հա։ Հա, բանը, քանի որ ձմռան խնձոր չի։ Այո։ Մի քիչ ինքը նոր խնձոր կոշտ է։ Լավ, ուղարկենք ջեռոց 20 րոպե եւ 200 աստիճան։ Սպասեցինք այդ 20 րոպեն եւ տեսանք, որ լավ ստացվեց։ Տեղադրեցինք ափսեի մեջ, նորից կարող ենք հիշեցնել, թե տակդեղի մեջ ինչ լցոնեցինք եւ խնձորի մեջ ինչ լցոնեցինք։ Տակդեղի մեջ մենք տապակեցինք ծիրանաչիր, սև սալորաչիր, հավի կրծքամիս, ընկույզ եւ խնձոր։ Համեմեցինք աղացած դարչինով, աղով, մի քիչ եւ մեխակով։ Դարչին չկա։ Այո, մեխակով։ Եվ խնձորի մեջ ավելացրինք քերված գազար, կաթնասեր եւ չամիչ, մի քիչ շաքարավազով։ Աղանդեր մի կողմից, մի կողմից հիմնական կերակուր, կարևոր չի, լավ ստացված կերակուր։ Խնդրեմ, եթե դու ասելիք ունես մեր հեռուստադիտողներին, ինչ կցանկանաս։ Ես հեռուստադիտողներին կցանկանամ, որ սնվեն միշտ առողջ եւ ըստ սեզոնի ժամանակի ամռանը սնվեն ինչքան հնարավոր է բանջարեղեներով եւ մրգերով, իսկ որպեսզի նրանց առողջությունը ավելի տեղը լինի, թող սնվեն մսեղենով ավելի աշնան կամ ձմռան ամիսներին։ Շատ լավ։ Կլինի ավելի ճիշտ եւ ավելի օգտակար առողջության համար։ Շատ լավ, Գրիշ ջան։ Բարեկամներ, ձեր անունից ես մեկ անգամ շնորհակալություն պիտի հայտնեմ Գրիշային իր լավ խորհուրդների համար, իր հետաքրքիր կերակրատեսակների համար։ Շնորհակալություն, Գրիշ ջան, ապրես դու։ Քո ուժն ու եռանդը թող անսպառ լինի։ Բարեկամներ, ինչպես նշեցի, կարող է կերակրատեսակը կարող ենք հատկապես խնձորով այս լցոնը օգտագործել որպես աղանդեր, իսկ աղանդերը մենք ճաշակում ենք լավ ճաշելուց հետո կամ ընթրիքից հետո։ Ուզում եմ հրաժեշտից առաջ, ինչպես միշտ, ցանկանալ ձեզ, որ լինեք առողջ ու երջանիկ, միասին ազգ սիրենք ու հայրենիք եւ ունենանք համբերություն, քանզի եւս մի քիչ եւ ամեն ինչ ճիշտ է լինելու։ Ցտեսություն, բարեկամներ։ Աղցան քաղցրիկ, հավի կրծքամիս 200 գրամ, ստեպխին 150 գրամ, տակդեղ 200 գրամ, խնձոր 200 գրամ, սև սալորաչիր 50 գրամ, ծիրանաչիր 50 գրամ, ընկույզ 50 գրամ, չամիչ 50 գրամ, կաթնասեր 70 գրամ, շաքարավազ 20 գրամ, մեխակ 10 գրամ, աղ։ Բարեախորժակ։